פעלם זה ז'ורבורט, יתר ומחדיק שונה, אין דביל כמה סיגנל, אין סמי לא רענו מה הוא ירק מעלה מוטי כאן קטינן קינץ' הירק מדבילה. אופו שורה, שורה. אורה, אורה דביל, אורה. Ona suna resi. Ona ya ambal kar yari sksunen kara. Eka eka. Ara benu, na taza yerkem horine. Ara du khelok yerk ches kara horine, seli Thomasi. Ara kain yerkem lesi. Helasa. ეს აშხარომ იშკუზეი კარდაშიანა იმალინერ კარდაშიანი დო შედი გონეკეს იმალინერ ანას მარაში არა ვობშემ ნატ მეის ჯუგალნუ მე ჯუგუნ ნატ დაგაიალნუ ვორ ბოტელის ბორიძევი ჰოტაგალი ნატელ აღჩი კალნუ დერანის გამუდონ ჰოტაგალი არა სრანც ერკუსინ ვოშმე ჩიუზონელი ჩეთნერე შოპტიმან Ara çegiden elin çanın estanoğları voruşunun ilalet pisarken eli. Estagomeri nasıl matagacan, inç uzun alini, hangarz koşitleri hakitse çanes, hayt arak çellen. Es ahçika merne le ahçikana xoğurt alias, ma ahçikcan, inç uzun alini, boş mi bar çases, boş mi xosk çases asıma. Anıtad gılxof kases ha, gılxof kases çe. Asıma ega. Verçe pisakumen serans, araçı gişerine, istagayın vopşum. Արտնանում ականիցելում է տենում է կոշիկները հաթիչի։ Ասում է աղջիկ կոշիկները չգիտես ուրա։ Ես աղջիկ աչքերը բացում է մի հատ հորանջում է մեկ էլ ստվեն ասում է։ Այ անդարկա կերել ես կոշիկներես։ Այս միլպետը ոբշմ որոշումը գրաժդանսկի շոյերով մեծ 07 վեկալի տաքսուզ նա կխփի վրան հելնի քաղաքի մեջ տաքսավատանի մեջ ջոգի սիտուացիան ոնց է էլի քաղաքում։ Ելը մա տաքսավատանը տուդին սուդին մեկ հրաշով մի հատ քարթ անեստում տաքսին։ Հոպար քշի էս իշտեղը բան։ Ճամփին ասում հոպար կարամ ուռեմ մի հատ։ Ասում է ուռի տղա ջան։ Էսի միջը վառումը հոպարը նամոտքեն տալիս է գալի ցեպիտ են անում տաքսին։ Սրան ոբշմ բռնում տանում են էլ ես հարիթին։ Արա տանում են քաղմաս միջով հասցնում են քաղմաս միլպետն էլ է հասնում ընդ է։ Ես գրաժդանսկի շորով բանով կայնած մեկ էլ ես յադեն մոտի կանում ասում է արա հոպար չուժոյ պախմել ես բոզի տղեկը քեզ է բերին ըստեղ։ Արա մի հատ կնի կետում է գինեկոլոգի մոտ ասում է բժիշկ ջան ասում է չգիտեմ ես վերջերս մոտս վիրուսա հիվանդությունը ալերգիայա չեմ հասկանում ասում է հենց ինձ կպնում են ասում է ծծիս պտուկները սրվում է ու քարանում է չեմ հասկանում ինչից է ասում է տիկին դե բացեք որ հետազոտեմ մի հատ հասկանամ ինչի ինչուց է արա էսի դոշերը բացում էսի ծծերին ձեռա տալի մեկ էլ պտուկները սրվում քարանում է ասում է հա բժիշկ ինչից է ինչ հիվանդությունը ես բժիշկը ձեռը տանում է իրա պտուկներին ասում է տիկին ջան ասում է չգիտեմ ինչ հիվանդությունը բայց հաստատ վարակով Արա երկու ունգեր ոնց ալնում ընգնում են քաքի հորը, ես մի ունգերը միջով գոտկատեղն է խրվում, է մի ունգերը միջով կոկորդը խրվում է քաքի հորը, ես միջով գոտկատեղը խրվածը թևերը բարձնում է, վերև շարժվում է, գորում է, օգնեցեք, օգնեցեք, են միջով կոկորդը խրված նոսում է, այդ գանդոն ալիք մի արա քաքը բերանս ալեցվում Արա մետ չաղ տղայի ալնում ոպշմ Ելը մետումա բժշկի ասում բժիշկ ջան օրորի փորս մեծանում է ինչի՞ս կլինի ես բժիշկն է ուռած кайֆ ասում պրինկոլ բռնեմ վրան արա ասում անգեր ջան հղի ես արա ասում գժվել ես ոնց կարամ հղիլն արա ասում ցավը տանեմ քել թարգետ դուֆտա զրուսները քել ես քեզի դեղ տամ ասում ճայր տղա ես ինչի հավայի անունը տեթա փչանա բանանի ասում չի սազում էլի դեղ տամ վիժ էլի թողա անգնի ոբշմ մաքրվի պրծանես արա ասում այլի բժիշկ ջան ցավը տանեմ արա բռնում սրան մի բուր ծրիկի դեղա տալի Ես եմ դերը վեկալում խմումը ճամփայ անգնում որեթա շոշո վեթալու ցալում մեկը փորը սկսում է գրգռալ արասում է հեսա ոնց որ արդեն վիժում եմ մանագալի մետ բաց լուկա գտնում որը բացում է պապզում ես լուկի վրա ու ծռմա մեջ ես լուկի մեջ էլ մեկը գործանելու ցալում գոռումա վայ մամա ջան մեկը ֆրմաս մս սիկտիրելի էլ դու մամա ճունես ժաշտան վրա
Այս կնիկը ոբշը մտնում է օրգանների խանութ, մարդ ու օրգաններ են էլի ծախում, բժշկական խանութ ալնում, թոք են ծախում, պոշկա են ծախում, չգիտեմ եմ դե սիրտ են ծախում, տարբեր կարգի արուններ են ծախում, դրական բացասական, չգիտեմ ոբշը մի ինչ գիտես ծախում են էլի, արա սենց ասնելով հերթով գնում է գներին է ծանոթանում, ես յանեյան հասնում է տղամարդկանց բաժին ասմալելա վել գները տենամ էլի, մտնում է մի քիչ առաջանում է մեկը տենում է հաջատ է դերաստաղում, վրեն գրած է 4 միլիոն դոլար, օրը շշկրվում է մի պրաժարկի մեջ անգնում, մի դունկեքի մեջ, մի գրոյկեքի մեջ, այդպես գրոյկեքով ըլլում գալիս է տուն, ասում է այդ մարդուս հետ մի քիչ խոսամ ծրվեմ էլի, ոբշում 4 միլիոն դոլար ոնց կլինի, բա գալի տենում է մարդը քնած է ոբշում, օր ասում է պրինցիպի արա ինչ սրա այդ կիսվեմ, կայնի եթե դանակը բերեմ, մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն.